Պուրիտանները, ամենօրյա ընթերցանություն, Ջոն Բանյան, օր փետրվարի 5։ Ես կգովեմ Աստծո անունը երգով և կփառաբանեմ նրան գովաբանությունով։ Սաղմոս 69-րդ գլուխ 30-րդ խոսք։ Ինչպես նրա ներկայությունը ահու երկյուղ է ներշնչում, այնպես էլ նրա անունն իրավացիորեն կրում է նույն տիտղոսը, որ վախենաս այն պատվական և ահավոր անունիցը, քո Եհովա Աստվածանիցը։ Երկրորդ Օրինաց 28-րդ գլուխ 58-րդ խոսք։ Իսկ ինչ է Աստծո անունը, եթե ոչ այն, որով նա զատվում և ճանաչվում է բոլոր մյուսներից։ Անունները տրվում են տարբերելու համար։ Այսպես մարդը տարբերվում է կենդանիներից, հրեշտակները մարդկանցից, երկինքը երկրից, խավարը լույսից։ Հատկապես այն ժամանակ, երբ անունով իսկ արտահայտվում և հայտարարվում էր որևէ բանի բնույթը։ Քանզի ի սկզբանե այդպես էր, և անունները հենց իրենց կրող բաների էությունն էին բացահայտում։ Եվ ահա դրա համար է, որ Աստծո անունը մեր երկյուղի առարկան է, որովհետև նրա անունով է հայտնվում և արտահայտվում նրա էությունը։ Սուրբ և ահավոր է նրա անունը, Սաղմոս 111-րդ գլուխ 9-րդ խոսք։ Եվ դարձյալ հռչակվեց. Եհովա, Եհովա, Աստված ողորմած և գթած, երկայնամիտ և առատ ողորմությունով և ճշմարտությունով, որ հազարներին ողորմություն ես անում, որ անօրենություն, հանցանք և մեղք ես ներում, բայց հանցավորին բնավ անպարտ չես թողնում։ Ելից 34-րդ գլուխ 6-7-րդ խոսքեր։ Եվ նրա անունները Ես եմ, Յահ, Եհովա և այլ բազում անուններ, ինչ են նշանակում, եթե ոչ այն, որ նրա էությունը, նրա զորությունը, իմաստությունը, հավիտենությունը, բարությունը և ամենազորությունը երևան գան և հռչակվեն։ Ուստի Աստծո անունը քրիստոնյայի երկյուղի առարկան է։ Դավիթը աղոթեց Աստծուն ասելով. «Միացրու իմ սիրտը, որ քո անունիցը վախենա»։ Սաղմոս 86-րդ գլուխ 11-րդ խոսք։ Իսկապես Աստծո անունը սարսափելի անուն է, և նրա ժողովուրդը միշտ պետք է մեծարի նրան։ Այո, նրա անունից պետք է վախենան հավիտյանս հավիտենից, և ոչ միայն նրա եկեղեցում և նրա սրբերի մեջ, այլև աշխարհում և հեթանոսների մեջ։